să. Բարև աղջիկջան։ Ես աշխատանքի տեղավորման գործակալությունից եմ։ Լիլիթ Հայրապետյան, 28 տարեկան։ Դուք տան աշխատող եք, չէ՞, ուզել։ Աշխատող։ Հա, երևի հարամս ուզել է, երևի, ինձ ասել են, որ մեկը գալու է գործակալությունից։ Ռուբեն Բարսեղյան, 50 տարեկան, չի աշխատում, ունի մեկ որդի։ Հա, ինձ են ուղարկել, խնդրեմ, սա իմ ռեզյումեն է։ Սա թող արամս կարդա, դու մեզ այդեղ չիչիտ, այդ, առաջ։ Դե, դուք թղթերն արդեն նայեցիք, ես կարող եմ աշխատանքի անցնել։ Ես ասացի տղաս կնայի, իսկ ինչ վերաբերում աշխատանքին կարող ես։ Լավ, այդ դեպքում դուք ինձ ցույց կտաք տունը։ Այո, իհարկե ցույց կտամ, բայց միջև տունը ցույց տալը, աղջիկ ջան, գնա խոհանոց, մեզ սուրճ դիր, մի բաժակ սուրճ խմենք, հետո կզրուցենք։ Շատ լավ։ Խոհանոցը ձախ եղավ։ Բարև, բարև ջան։ Լավ ես։ Լավ, շնորհակալ եմ։ Բաբ ջան, երկեն ամի մալը վացվեմ, մի բան կպատրաստեմ, կուտենք։ Արամ Բարսեղյան, 30 տարեկան, Ռուբենի որդինը, աշխատում է բանկում։ Չարամ ջան, հարկավոր չէ, ճաշի եփած, պատրաստ, խոհանություն դրված։ Չհասկացա։ Այ պապ, բժիշկները քեզ հանգիստ են նշանակել, դու փոխանակ հանգստանաս, կազդուրվես, դու չգիտեմ վերես կինում ինչ ես անում, ճաշ ես պատրաստում, հա դրա ժամանակն, հա։ Այո, ճաշը ես չեմ եփել։ Իսկ ով է եփել, հետաքրքիր է, եթե ոչ ես։ Լիլիթը։ Լիլիթ մամա։ Բարձս, ես իմ աշխատանքը վերջացրեցի, եթե ուրիշ հանձնարարություն չունեք, ես կարող եմ գնալ։ Հա, Լիլիթ ջան, կարող ես, բայց նախ ծանոթացիր տղասը, Արամը։ Արամ ջան, Լիլիթը եկել է մեր տուն աշխատանքի տեղավորման գործակալությունից, սա իր թղթերը։ Հաճելի է, այսքան շուտ։ Կարծեմ դուք նշել էիք, որ ձեր տուն ինչքան հնարավոր է շուտ աշխատող ուղարկեն, չէ՞։ Հա, իհարկե, որովհետև հայրս հիվանդ է։ Արամ, ես հիվանդ չեմ։ Հա, պապ, դու հիվանդ չես, դու ուղղակի վատառող չես։ Արամ, ես առողջ եմ։ Լավ, պապ, հա, դու առողջ ես։ Պարզապես ես կարծում եմ, որ պարոն Ռուբենին և ձեզ ուղղակի օգնող ձեռքապելք։ Հա, դու ճիշտ ես, Լիլի ջան, բայց խնդրում եմ, հա, ինձ այսուհետ պարոն չասես, ինձ որ պարոն են ասում, կարծես 100 տարեկան բիզար են, հա։ Լավ, այլևս պարոն չեմ ասի, իսկ հիմա արդեն կարող եմ գնալ։ Հա, Լիլի ջան, կարող ես, շնորհակալ, գնա։ Ես վաղը 8:30-ից այստեղ կլինեմ։ Չէ, չէ, 8:30-ից պետք չի։ Ես 9-ին եմ գնում աշխատանքի, դուք եկեք ժամը 10-ին։ Ես ամեն դեպքում 8:30-ից կգամ, ինչպես աշխատանքային գրաֆիկում գրված է։ Հաջողություն։ Տեսություն, ես կուղացի ձեզ։ Հիմա։ Արամ ջան, ուղեցի, Լիլիթին ուղեցի։
չեմ հասկանում, ախր ինչի համար մնացիր, ինչի տուն չգնացիր? Որովհետև անհանգիստ էի, դրա համար մնացի։ Բա որ ինչ-որ մեկը մեզ հիմա միասին տեսնի։ Ով տեսնի, ով մեզ կտեսնի։ Դու են ասա, ոնց նախատեսել էիք, հենց տենց էլ եղավ, ամեն ինչ նորմալ է։ Գևորգ Բադալյան, 30 տարեկան։ Հա, ամեն ինչ նորմալ է։ Հաստատ։ Հա։ Հա, հոբարման չկասկացեցին։ Չէ, ինչ պիտի կասկացեին։ Դե ինչ գիտեմ, կարող հանկարծ վերցնեին ու զանգեին այդ աշխատանքի տեղավորման գործակալություն։ Չէ, հայրը հիվանդ մարդ է, նա տենց բան չի անի, տղան էլ… Տղեն ինչ։ Չէ, ոչ մի բան։ Յո, լսի, հոյդ, հոյդ լակոտը քեզ չի նեղացրել։ Չէ, ուղղակի գիտես, դե զգացի, որ իրան դուր եկա։ Դու իրան դուր եկար։ Հա, էդ լավ է, էդ լավ է, շատ լավ է, բայց էդ չի նշանակում է, որ հանկարծ ինչ-որ մի բան կարող է… Գևորգ, դու մի մոռացի, որ ես քո պատճառով եմ այդ տուն մտել։ Ես գիտեմ, որ իմ պատճառով ես մտել, բայց ես թույլ չեմ տա, որ որևէ մեկը քեզ նեղացնի, անհարգալից վերաբերմունք ցույց տա, հասկացա՞ր։ Եթե դու շարունակելու ես սենց բաներ ասել, ավելորդ խանդի տեսարաններ սարքել, խոսք եմ տալիս, էլ ոտքս չեմ դնի այդ տուն։ Լավ, ոնց կասես, բայց իմացի, իմ համար ամենակարևորը դու ես, ես թույլ չեմ տա, որ որևէ մեկը քո մազին կպնի ու ընդհանրապես քո վրա ծուռ աչքով նայ, հասկացա՞ր։ Հասկացա, լավ, գնացինք։ Գնացինք։ Բերիջա, այդ գործը թող, այլ նստենք մի բաժակ սուրճմենք։ Լավ էլի, պարոն Ռուբեն, ախր ես ասեցի, որ եթե պետք ասեք, ես սուրճը կդնեմ, ինչեք վերկացեք։ Նստի, Բերիջա, սա քեզ, սա ինձ։ Շնորհակալ եմ, պարոն Ռուբեն։ Երի տերի, պարոն, ես քեզ խնդրեցի, չէ, ինձ պարոն չի ասես։ Կներեք, ուղղակի սովորությունը։ Լավ, Բերիջա, ուզում քեզ մի բան հարցնել, դու ընկեր ունես, այսինքն ընկեր, էլի։ Ինչ։ Դե ընկեր, կյանքի ընկեր, որի հետ պատրաստում ես ամուսնանալ։ Բայց ինչի համար եք հարցնում։ Լիլի ջան, դու ընկերեսիկ աղջիկ ես, կարծում եմ, որ տղաները պետք է, որ քո շուրջը պտտվեն։ Չէ, ճիշտ ասած, ես հիմա ոչ մեկի հետ չեմ հանդիպում։ Իսկապես, լավ է, շատ լավ է։ Չէ, ասում եմ լավ է, լավ է, որ… Ճիշտ ասած, ես չեմ հասկանում, թե դուք ինչ եք ուզում ասել։ Լավ, սարիզոր չընկնենք, ասեմ, Լելի ջան, դու գեղեցիկ աղջիկ ես, կարծում եմ ժամանակն է, որ դու մտածես քո ամուսնության մասին։ Հետո։ Ինչ հետո, հետո այն, որ դու եւ իմ տղան Արամ համարյա տարեկիցներ եք, ես էլ Արամին, անդրադ նույն բան եմ ասում, ասեմ, Արա, ինչի՞ չես մտածում քո ամուսնության մասին։ Դե, ճիշտն ասած, Արամի փոխարեն չեմ կարող պատասխանել, բայց ես չեմ մտածում ամուսնության մասին, որովհետեւ դեռ հարմար մեկին չեմ գտել։ Հասկանում եմ, դու էլ ես սպասում, հա, սպիտակ ձիով ասպետին, չնայած չէ, հիմա սպիտակ ձիով ասպետները մոդա չեն, հիմա սպիտակ նիվոյով տղաներն է, չէ մոդա։ Լավ, ես գործս վերջացնեմ, ճաշ պիտի եփեմ դեռ, լավ, սուրճը հետո կխմեմ, շնորհակալ եմ շատ։ Բավական երկար ժամանակ էր, ինչ Ռուբենը հիվանդ էր։ Արամը, որ շատ էր անհանգստանում հոր համար, դիմել էր աշխատանքի տեղավորման գործակալություն հոր համար խնամակալ գտնելու մտադրությամբ։ Ռուբենն էլ իր հերթին շատ էր անհանգստանում որդու ապագայի համար, ինչի պատճառով էլ յուրաքանչյուր շատ թե քիչ բարեհամբույր ու գրավիչ աղջկա մեջ որդու համար հարսնացու էր տեսնում։
Aram? Հա, պապ, լսում եմ քեզ, ինչ ա եղել? Արամ ջան, այսօր որ ժամն ես տուն գալու? Պապ, ինչ ա եղել, ովան չես զգում? Չէ, չէ, ոչ չեմ զգում, ուզում եմ այսօր միասին ընթրենք. Հա, պապ, հասկանում եմ, բայց չգիտեմ, թե գործերս երբ կվերջացնեմ. Արամ, ոչ մի բան չեմ ուզում լսել. Մենք քեզ կսպասենք մեկ ժամից մեր տանը. Պապ, ով կսպասի, ինչ ես խոսում? Արամ, գգաս կիմանաս, վերջ. Արամ ջան, եկար։ Դեհա, որ դուրսում չէի գնալու այ պապ։ Լիլիթին, նորմալ տեղ հասցրեցիր։ Հա, պապ ջան, հա։ Դելեղա։ Արամ ջան, քո հետ խոսելու բան ունեմ։ Ինչ ա եղել։ Արամ, դու Լիլիթին հավանում ես։ Ինչու ես խոսում այ պապ։ Ես սերեկվա երեխան չեմ, ես տեսնում եմ, թե դու ինչպես էր նայում Լիլիթին, ինչպես էր խոսում հետը, տեսնում եմ։ Դեհա, դուրս եկավ, հետո ինչ, դա ոչինչ չի նշանակում, թե հետո պապնս բաներ ես ասում ախր, հիմա առաջին անգամ տես այդ աղջկան, ես ինչ գիտեմ, ով ա, կարող անկեր ունի, կարող հանդիպում է ինչ-որ մեկի հետ, հետո ես լուր չեմ վերաբերվում սենց բաներին։ Շատ իզը, ինքը անկեր չունի, չուն։ Այդ որտեղից իմացար այ պապ։ Արամ ջան, հարցրելը։ Այ, անհնարա, անհնարա։ Ինչ անհնար։ Այ պապ, ես ինչ վիճակի մեջ ես ինձ դնում, հիմա այդ աղջիկը ինչ ա մտածել ու իմ մասին, հա՞։ Դու ինչ ուզում ա թող մտածի, Արամ ջան։ Կարևորը գիտես որն ա, որ դու քո մասին չես մտածում, դու փոխանակ ամուսնանազնից, մյա թորնիկ բարգեվես։ Արջան, ես 16 տարեկան չեմ, ես կկարողանամ իմ կյանքը կարգավորել։ Երևում ամս ես կարգավոր, եթե կարգավորած լինեի, հիմա կողքիդ կին կլիներ, ես էլ հարս կունեն այս տան մեջ, ոչ թե աշխատող։ Լավ էլի պապ, ամեն ինչ իր ժամանակը ունի։ Արամ ջան, տղա ջան, ես ոչ չեմ ասում, հենց վերկաց, հենց հիմա Լիլիթ հետ ամուսնացիր։ Չէ, ուզում ասեմ, որ մտածես այդ մասին, քեզ պետք ամուսնանալ, ընտանի կազմել, մտածել քո ապագայի մասին վերջի վերջո, անդամ քեզ տվել ես այդ աշխատանքին, մարդ անձնական կյանք չէ պիտի ունենա։ Պապ, ես քեզ հասկանում եմ, բայց դու էլ ինձ հասկացի էլի։ Արամ ջան, ես քեզ հասկանում, տղա ջան, հասկանում եմ, դու չես ուզում քեզ հասկանաս, քո ապագան ստեղծես, ամուսնանաս, ընտանիք կազմես, ինձ էլ ախր ես մենակությունից անձրանում եմ, չէ, մեղք եմ, չէ, ես էլ մեղք եմ։ Լավ պապ, գնամ մի քիչ կիսատ գործեր ունեմ, դրան կանամ վերջացնեմ։ Գնա, լավ, գնա, տղա ջան, գնա, միայն աշխատանք, ոչ ոչ իմ պապ, ոչ ընտանիք, ոչ դու, ոչ դե, ոչ թորես, էլ չլինի, արա։ Ռուբենը համոզված էր, որ որդու համար ճիշտ որոշում էր կայացրել, քանի որ նկատել էր, որ Արամն իրականում բավական հետաքրքրված է Լիլիթով, հենց այդ պատճառով էլ նա որոշել էր ամեն գնով իրականացնել մտքին դրածը։ Բարեհաճեցիր, հա՞, լավա տուն գալուց առաջ զանգեցիր։ Քեզ ինչ եղավ։ Ինչ պետք ա, երկու ժամ ա քեզ եմ սպասում, մենակ ընդեղից արդեն դուրս գալուց նոր զանգում ես, ասում ես, որ պարոնի տղեն ա քեզ ուղեկցում։ Դու շատ լավ գիտես, որ եթե հնարավորություն ունենայի, ես քեզ կզանգեի։ Աղջիկ ջան, այդ հնարավորությունը դու պետք ա ստեղծես։ Չես հասկանում, որ իմ դուրը չի գալիս, որ այդ փեսլենքոտը կողքը պտտվում ա։ Իմ դուրն էլ շատ բան չի գալիս։ Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու։ Ես մեր ծրագիրն իրագործելու համար եմ գնացել այդ քայլին, քո համար եմ այդ ամեն ինչն անում, իսկ դու մի բան էլ ինձ մեղադրում ես։ Լիլ ջան, ես հասկանում եմ, որ քո համար շատ դժվար ա, հասկանում եմ, լուրջ հասկանում եմ, բայց մի քիչ էլ դու ինձ հասկացի էլի, մի քիչ, գիտես ինչ, դու լավ գիտես, ես քեզ սիրում եմ, դրա համար էլ խանդում եմ, չես հասկանում, սիրում եմ, դրա համար եմ խատում, իսկ այդ փստանքոտը կողքը պտտվում է, այդ ինձ դուր չի գալիս։ Ես այդ մարդու հետ ընդամենը մի անգամ ընտրել եմ, հետո էլ հոր խնդրանքով Արամը ինձ տուն բերեց։ Արդեն անունով ես, հա ասում։ Գևորգ։ Ինչ։
Լավ։ Մի հատ կոֆե դի։ Ինքդ դի։ Պապրես։ Լռի քեզ ձեռս արե։ Հոգնած եմ։